Կանանց զարգացման ռեսուրս կենտրոն հիմնադրամը Շինուհայրում 2014 թվականին հիմնել է բրդից կարպետ արտադրամասը։ Այն համայնքի խոցելի խմբերի կանանց համար ֆինանսական հնարավորություն է ստեղծել։ Արտադրամասի գործունեությանը եւ առաջարկվող ծրագրերին ծանոթացել է Մարգարիտա Մանուկյանը։ Այժմ մենք գտնվում ենք հիմնադրամի բրդից կարպետ սոցիալական ձեռնարկության տարածքում։ Արհեստանոցը ունի 4 բաժիններ։ Բուրդը մթերում եք տեղական ֆերմերներից, արհեստանոցում լվացվում է բուրդը, հետո տեղափոխվում է դեպի բրդի մշակման արտադրամաս։ Արտադրամասում կանայք գզում են ժամանակակից միջոցներով։ Այնուհետև գզված բուրդը տեղափոխում ենք թելերի մանման բաժին։ Թելերը մանվում են եւ մանված թելերը այնուհետեւ օգտագործում են կարպետների, գորգերի եւ գործվածքների արտադրության մեջ։ Բնությունը հնարավորություն է տալիս ստանալու 8-9 տեսակի բնական երանգներ, որոնցից են մենք ստանում ենք մինչև 15 տեսակի երանգներով թելեր, երբ որ 2014-ին մենք վճարել ենք 1 կիլոգրամի համար 3000 դրամ, այսօր մենք վճարում ենք մինչև 6000 դրամ։ Երբ որ նախագիծը սկսեցինք, մենք շատ դժվարություններ ունեցանք։ Շուկան ուսումնասիրեցինք նախքան թելերի արտադրություն սկսելը, պահանջարկը մեծ էր, սակայն երբ որ սկսեցինք աշխատել, հասկացանք, որ ինքնարժեքը բավականին բարձր է ստացվում եւ հնարավոր չէ այդ ձևով վճարել կանանց։ Որոշեցինք թելին հենց արժեք հավելացնել, արժևորել եւ ապրանքներ ստեղծել։ Այս մեկը դա մեր կորիսի պատերի շարվածքն է, որը որ բոլորին հայտնի է Բարքաշ, իսկ այս մյուսը մեր բոլոր սեփական տների առաջին հարկի պատուհանները այս ճաղերով են պատված, փանջարային կասում իրան, որը որ էլի որոշում է կորիսը։ Մենք շատ ուրախ ենք, որովհետև շուտով Իմ Հայաստան ծրագրով մենք Վաշինգտոնում, Ամերիկայում ներկայացնելու ենք բրդից կարպետ արտադրամասը։